Իրենք արդեն պետք է հաշվեն նրա հետ, որ բարձրագույն խորհրդում վարչապետն է, իսկ ինչ այդ իրանց հոգեբանության ուրիշներ, որ նախագաններ, այսինքն տարբերություններ կան, եւ այդ բոլորը ժամանակ է պահանջում, այ հիմա կոնկրետ տեսեք, հիմա հերթական քայլը նույնն արել է արվելի եվրասիական տնտեսական միությունը։ Բայց Նիկոլ Փաշինյանը պարբերաբար հնդում է, որ հարուսական հարաբերությունները շատ լավ են, փայլուն են Ռուսաստանի վերաբերմունքը մեր նկատմամբ, մեր իշխանությունների նկատմամբ հիանալի է։ Եթե մենք խոսում ենք ինտեգրալ, այո, այդպես է։ Կան առանցին դրվագներ, որոնք չեն կարող այդ խորքային բազմավոլորտ այդ ամեն ինչի հերթի, չեն կարող շեղել։ Բայց միշտ առանցքի խնդիրներ կան, ցանկացած պետության այդ միջոցների մեջ լինում է նույնիսկ, ինչ ասեմ, ասենք, ընդհանեն ամիսներ առաջ ինչ լուրջ լարվածություն կար, ասենք թե Եվրոպայի եւ Ամերիկայի միջեւ, բայց դա ոչ նշանակում, որ իրենք դաշնակից չեն։ Հեղափոխությունը ինչպես է ազդել հայ-ռուսական հարաբերությունները։ Ուղղակի ընդհանեն դա պահանջում էր ադապտացիա, մասնավորապես ադապտացիա, ասելու ես հենց այն նկատում եմ։ Իրանց համար, որոնք սովոր են, որ երկիրը ներկայացնում են նախագաներ, հիմա արդեն իրենք հաշտվել են նրա հետ, որ ոչ։ Իրադաշտում է։ Ես չեմ կարող մեկնաբանել։ Ես լավ չեմ հասկանում։ Մի րոպե։ Որոշումը, որ Հայաստանում ամսի 1-ին լինելու է եվրասիական տնտեսական միության բարձրագույն խորհրդի նիստը, կայացրել են բոլոր անդամ պետությունների ղեկավարները, այդ թվում նաև Ռուսաստանի ղեկավարը։ Սա այն դեպքը չի, որ իրան մենք հրավիրել ենք, ինքը պետք է ասի կգամ թե չէ։ Այսինքն հսա համատեղ որոշումը եւ այստեղ նիստ է։ Իհարկե, մի րոպե, իհարկե մեր նախագահությամբ, որտեղ մենք ենք հիմա նախագահում։ Սա է։ Այսինքն գալ չգալ արհեստական անհետա դա մամուլով գնումը, որ անհասկանալի է։ Ինչ նպատակի է դա պնդում, ինչի համար, միայն վնասը ասում, որ դուք դա ուղերձ Ռուսաստանի դաշնությունից որ չի ներկայանալու։ Նույնն է, որ դուք ասեք Ղազախը գալու է թե ոչ, կամ Ղրղզը գալու է թե ոչ, այդպիսի խնդիր չկա։ Պետությունները համատեղ որոշում են կայացրել ամենաբարձր մակարդակով, որ մեկին պետք է լինի։ Վերջ, սա այն դեպքը չի, որ դու այ հրավիրել ենք մենք այն պետությունների, որոնք անդամ չեն։ Մենք հրավիրել ենք Իրանի նախագահին, մենք հրավիրել ենք Սինգապուրի վարչապետին, մենք հրավիրել ենք Մոլդովայի նախագահին, որը ունի դիտորդ։ Այստեղ հարցը հրավիրել եք, պատասխան ստացել եք, այստեղ կարող եմ ասել, այո, հրավիրել ենք եւ պատասխան ստացել ենք, որ իրենք ներկայ լինեն։